Ռուսաստանի և Նոր Նախիջևանի հայոց թեմի առաջնորդ եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանի հովական այցը Վորոնեժի մարզ սկսվեց Վորոնեժի և Լիսկի միտրոպոլիտ Սերգիի հետ հանդիպումով։ Ողջունելով հյուրերին, միտրոպոլիտը շնորհավորեց եզրաս սրբազանին Վորոնեժում հայկական եկեղեցի ունենալու առիթով։ Միտրոպոլիտը իր գոհունակությունը հայտնեց, որ հավատակից քույր եկեղեցիների միջև համագործակցության բարի ավանդույթները շարունակվում են։ Հանդիպմանը ներկա էր մարզի փոխնահանգապետ Դմիտրի Մասլովը։ Վորոնեժի մարզում ապրում է շուրջ 50 000 հայ։ Նրանք, որպես օրինահար քաղաքացիներ, վայելում են տեղական իշխանությունների հարգանքը, աչքի են ընկնում իրենց ակտիվությամբ, ինտեգրված են հասարակական մշակութային գիտական ոլորտներում։ Եկեղեցին, որը կառուցվել է մարզի վարչական կենտրոնում, կդառնա հայերի համախմբման վայր, կխթանի ազգային և հոգևոր կյանքը։ Նորակառուց եկեղեցու նավակատիկին եզրաս սրբազան նոծեց եկեղեցու գմբեթի և զանգակատան խաչերը, զանգերը, 16 հիմնասյունը, մկրտության ավազանը։ Հաջորդ օրը, հոկտեմբերի 20-ին, թեմակալ առաջնորդի ձեռամբ օծվեց Սուրբ Սեղանը և մատուցվեց առաջին Սուրբ Պատարագը։ Իրականացավ Վորոնեժի հայերի նվիրական երազանքը։ Ողջ համայնքի ջանքերով կառուցված եկեղեցին, որը կոչվեց Սուրբ Սարգիս զորավարի անունով, արդեն գործելու է իր շուրջը համախմբելով տեղի հայերին։ Սուրբ Սարգսի բարեխոսության հայցով մեր անդրանիկ աղոթքն ենք առաստված բարձրացնում, որ ամենակարող Տերն իր արդարությունն ու խաղաղությունը հաստատի համայն աշխարում և զորացնի ամենքիդ աստվածային սիրով, որպեսզի ապրեք համերաշխ ոգով և շարունակեք հայրենանվեր ու աստվածահաճո գործեր կատարել, օրհնության խոսքում ասաց սրբազան հայրը։ Այս հյուրընկալ քաղաքում, Վորոնեժում, ռուսաճորտյան հողի վրա կայք հաստատած մեր զավակները հավատարիմ են իրենց նախնիների սրբազան արժեքներին, պահում են այդ ուխտը հաստատուն իրենց հոգում, և մեր հորդորն էր, մեր պատգամն էր, որ այս շնորով, այս օրհնությամբ, այս հավատարմությամբ իրենց քայլերը անշեղորեն ուղղեն դեպի հայոց եկեղեցի, ինչը նշանակում է դեպի Աստված։ Որքան բարի և որքան վայելուչ է, որ եղբայրները միասին են բնակվում, Սաղմոսերգույի այս մաղթանքով եզրաս սրբազանը ողջունեց ռուս ուղափար եկեղեցու և քաղաքային իշխանության ներկայացուցիչներին, հյուրերին, Կուրսկից, Օրյոլից, Բառնաուլից, Սանկտ Պետերբուրգից, Մոսկվայից ժամանած ուխտավոր հայերին։ Ասած մինչև հիմա, քանի դեռ մենք չունենք եկեղեցի, ունենք կառուցված եկեղեցիներ, սակայն օծված չէ և քահանա չունենք, պատարագների համար մենք մեր ընկերներով մասնակցում ենք Տամբովի Տեր Վիգենի մոտ պատարագներին, ինչպես նաև Մոսկվայի մենք, իսկ հիմա շատ ուրախ եմ և շնորհում եմ բոլոր մեր Վորոնեժի հայ համայնքին, որտեղ ունենք արդեն վերջապես օծյալ եկեղեցի։ Եզրաս սրբազան արծաթե կազմով Աստվածաշունչ ընծայեց նորաուց եկեղեցուն։ Տեր Արսեն Քահանա Իսրայելյանը, որը սպասավորում էր Մոսկվայի Սուրբ Պայծառակերպություն եկեղեցում, այսուհետ իր հոգևոր ծառայությունը կբերի Վորոնեժի Սուրբ Սարգիս եկեղեցում։ Տեր հոր խոսքով նախատեսվում է եկեղեցում կից կառուցել նաև կրթական կենտրոն, կստեղծվի երիտասարդաց միություն։ Պատարագի ավարտին եզրաս սրբազանը 3 բարերարի օրհնության գիշ շնորեց եկեղեցի կառուցելու նախանձախնդրության և տքնաջան աշխատանքի համար։ Վորոնեժի հայկական եկեղեցին թվով 3-րդն է թեմի այս տարվա նորաուց եկեղեցիների շարքում, մինչև տարեվերջ նախատեսվում է օծել և բացել ևս 3 եկեղեցի։ Ռուսաստանի պատկան մարմինների քաղաքական ուժերի համար նկատելի է հայկական կյանքի ակտիվությունը, հայության ակտիվությունը, եկեղեցու ակտիվությունը, ազգաբնակության, այսինքն հայության, նկատեմ, բոլոր շերտերի հավաքական վերաբերմունք է եկեղեցու նկատմամբ։ Այսինքն այդ ներկայությունը բնական է կա և հետաքրքրությունը կա, ազդիչ դերը կա հայ եկեղեցու, ոչ միայն Ռուսաստանում, առանձին տարածաշրջաններում։ Տոնական օրը շարունակվեց մատաղի ճաշակումով, համերգային ծրագրով։ Ավարտ Նազարյան, Արթուր Սարգսյան, եկեղեցական կյանք, Վորոնեժ։